2011-ի հոկտեմբերը Լոռու մարզի համար նշանավորվեց մի շարք իրադարձություններով։ Ամսվա առաջին օրը նշեցինք մեր սիրելի մարզկենտրոնի տոնը։ Կանաչ քաղաքվանաձորը բազմաթիվ շնորհավորանքներ ստացավ, հյուրեր ընդունեց հանրապետության տարբեր մարզերից։ Տոնական եթերում մարզի ու քաղաքի ղեկավարները, թեմակալ առաջնորդն ու մշակութային կյանքը վարպահող անհատները պատմում են վանաձորի ու վանաձորցիների մասին։ Տոնի հաջորդ օրը հոկտեմբերի 2-ին հաղորդեցինք ամենավատ լուրը։ Սողանք Վանաձոր Բագրատաշեն ճանապարհին 3 տասնյակ մեքենա հաստ հողաշերտի տակ է, հաղորդվում է 5 անհետ կորածի մասին։ Նկարահանող խմբերը շտապեցին դեպքի վայր, այստեղ են երկու մարզերի փրկարարական ուժերը, նրանց միանում են նաև առողջապահության նախարարությունը, ոստիկանությունը, հատուկ փրկարարական ջոկատը։ Փրկարարաբորոնողական աշխատանքները ղեկավարում է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Մեկ շաբաթ շարունակ աշխատանքներ նոր ու գիշեր չեն դադարում, նկարահանումները նույնպես։ Մարդկանց կենդանի գտնելու վերջին հույսը գործի է դրվում ծանր տեխնիկա։ Փրկարարական աշխատանքների 8-րդ օրը գտնվում են առաջին զոհերը։ Սորսումատյան եղբայրների դիերը շուտով նաև Լճկաձորցի Նորիկ Միրզոյանի դին, որոնողական աշխատանքները չեն դադարում։ Իրար փոխարինելով Հայաստանի փրկարարական ծառայությունները գիշերում են Վրանային քաղաքում, այստեղ գործում է բուժկետ, որն ապահովում է փրկարարների առողջությունը, ցուցաբերում անհրաժեշտ բուժօգնություն։ Աշխատանքներին են միացել նաև կամավորներ մոտակա համայնքներից։ Գտնվում են վերջին 2 անհետ կորածները՝ Հայր և որդի Գուրգեն և Արթուր Հակոբյանների մարմինները։ Որոնողական աշխատանքներն ավարտված են, ընթանում են հողահեռացման աշխատանքներ։ 5 մահվան ելքով սողանքի փլուզման հատվածը 300 մետր է։ Հոկտեմբերի 3 ծերերի միջազգային օրն է, երիտասարդների ու մի շարք կազմակերպությունների կողմից այդ ծեր ծերանոց։ Մարզի ղեկավարը ևս շնորհավորում է ավագ սերնդին։ Հոկտեմբերի 5 ուսուցիչը նշում է մասնակիտական տոնը։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի կողմից գնահատվում են կրթական գործի նվիրյալները։ Հոկտեմբերի 7-ը գրադարանավարի օրն է, տոնի հետ կապված միջոցառումների մի ամբողջ շարք մեկնարկեց մարզի բոլոր գրադարաններում, շարունակվեց մինչև 3-ը։ Հոկտեմբերի 10-ին Լոռին ամփոփում է գյուղատնտեսական տարին։ Ամենամյա բերքի տոնը կրկին Ստեփան Ավանի հեքիաթ հանգստի գոտի է բերել բոլոր համայնքներին։ Այս տարի գյուղացին գոհ է, բնությունը բարեհաճ է եղել հողի մշակի նկատմամբ։ Օրեր անց մարզը ներկայանում է նաև մայրաքաղաքում անցկացվող հանրապետական բերքի տոնին։ Հանրապետության ոստիկանապետի հրահանգով մարզում շարունակվում են ոստիկանություն հասարակություն կապի ամրապնդման ուղղված իրազեկման հանդիպումները։ Այս անգամ ընտրվել էր կրթական ոլորտը։ Հանդիպումներ Լոռու տարածաշրջանային քոլեջում, օրեր անց նաև Վանաձորի բժշկական քոլեջում։ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում դրամաբանական ավարտին է մոտենում մանկապղտության մեջ մեղադրվող ամերիկահայ գործարար Սերոբ Տեր-Պողոսյանի դատավարությունը։ Ավարտվեց դատակոչված վկաների, ինչպես նաև ամբաստանյալի հարցաքննությունը։ Մեղադրողը միջնորդ է Տեր-Պողոսյանի համար առավելագույն պատիժ սահմանել 15 տարվա ազատազրկում։ Դատարանը վճիռը կկարդա նոյեմբերի 7-ին։ Հոկտեմբերի 13-ին ուժեղ քամին պոկում է Վանաձորի Համբարձումյան 13 շենքի նորակառույց տանիքը, գցում շենքի դիմաց կայանված Opel-ո մեգա մագնիշի ավտոմեքենայի վրա, զգալիորեն վնասելով այն։ Երջանիկ պատահականությամբ զոհեր ու տուժածներ չկան։ Մեկ այլ պատահար էլ գրանցվեց Դեմիրճյան փողոցում, 8-ամարի երթուղին սպասարկող ավտոբուսը հանդիպակաց գոտի դուրս գալով հարվածել էր BMW մագնիշի ավտոմեքենային։ Վարորդն ու 3 ուղևորները հիվանդանոց էին տեղափոխվել, այժմ նրանց վիճակը բավարար է, դեպքի արդիվ քննությունը շարունակվում է։ Օրեր առաջ մարզի ագարագյուղում հրդեհվեց իսկուհի Քոչարյանի անասնագոմը, այրվեց խոտի հսկադեզը, անհետացան հավերը, ագարակի բնակչուհին օգնություն է հայցում։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ Աշոտ Մուսայանը Վանաձորում ներկայացնում է պետական կադաստրի համակարգում ներդրված բարեփոխումներն ու հավանության արժանացած ծրագրերը։ Գրասենյակներին փոխարինելու են գալիս սպասարկման կենտրոնները, քաղաքացի պետական ծառայող շփումը նվազագույնի հասցնելու նպատակով։ Իսկ ջրային ոլորտի խնդիրների մասին խոսում ու հնաավորինը սարակլուծում է խոստանում Լոռի ջերմուխ կոյուղի ընկերության տնօրեն Էդուարդ Վահանյանը, ծրագրողներին իրազեկելով հայ-գերմանական ծրագրով իրականացվող շուրջօրյա ջրամատակարման ծրագրի ընթացքի մասին, իսկ բնակիչներից հայցելով ներողամտություն ջրամատակարման գրաֆիկի շեղումների ու ջրի որակի ժամանակավոր պատածման համար։
Հոկտեմբերի 21 վանաձորում է ֆրանսիահայ երիտասարդ Ասպետ Արմադայանը, նա արժանանում է մարզպետի թվով 4-րդ ոսկե հուշամեդալին։ Հակվի գյուղում անօթևան բազմանդամ ընտանիքի բնակարանային խնդիրը լուծելու համար։ Սեփական նախաձեռնությամբ Ասպետը հանգանակություն է կազմակերպել ընկերների, հարազատների, ծանոթ անծանոթների օգնության բնակարանի գումար հավաքելով 8 երեխաների ու նրանց ծնողների համար։ Երևանի 8 սրտաբաններից կազմված խումբը հոկտեմբերի 22-ի վաղ առավոտից Վանաձորի թիվ 1 հիվանդանոցային համալիրում է։ Նախագահի հանձնարարականով նրանք անվճար բուժզննում են իրականացնում մարզի բնակչության համար։ Վանաձորի ու Սպիտակի մոտ 300 այցելու օգտվեց մասնակիցների անվճար ծառայություններից։ Նույն օրը Լոռու մարզում էր գյուղնախարար Սերգո Կարապետյանը, այցը սկսեց Մեծ Բառնի գյուղից, ուր իմացավ, որ հողի մշակը գոհ է գյուղատնտեսական տարուց, բայց խնդիրների մասին էլ չի մոռանում։ Ապա եղավ նաև Տաշիրի դուստր Մելանիա Պանրի արտադրամասում։ Ընկերությունը միջազգային ստանդարտներին համապատասխան 10 տեսակի պանիր է արտադրում։ Նախարարին սպասում էին նաև անհատ ֆերմերները, նրան պատմելու իրենց խնդիրներն ու հպարտությամբ ներկայացնելու ձեռքբերումները։ Նախարարը գոհ է գյուղացին աշխատում է, ապրում է։ Լոռու մարզի մշակութային ոլորտում ևս լուրջ ու նշանակալի իրադարձություն է։ Հանրապետական թատերական կյանքում իշտեղը նվաճած Վանաձորի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնը 80 տարեկան է։ Վանաձորում են թատերական գործիչներ, թատերախմբեր, թատերասերներ։ Մարզն ու մարզկենտրոնը նշեցին նաև Մեծ Հայասեր Բևեռախույս Ֆրիտյոֆ Նանսենի 150-ամյակը։ Վանաձորում բացվեց Նանսենի թանգարանը, տասնյակ միջոցառումներ նվիրված Մեծ Մարդասերի Հոբելյանին։ Հոկտեմբերը հագեցած էր նաև սպորտային իրադարձություններով։ Վանաձորում նախանցկացվեց բասկետբոլի մարզային մրցաշարը, ապա նաև Հայաստանի առաջնությունը։ Սպորտի մասսայականացման ու զարգացման ուղղված ևս մեկ քայլ Վանաձորում բացվում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի Լոռու մարզային մասնաճյուղը։ Մեկ օր անց մեկնարկում է Ստեփան Սարգսյանին նվիրված ամենամյա շամարտի միջազգային առաջնությունը։ Տարբեր քաշային կարգերում ուժերն են չափում Հայաստանի, Ուկրաինայի, Վրաստանի, Ռուսաստանի ինվիչները։ Առաջին տեղը զբաղեցրած մարզիկներն ու նրանց մարզիչները առաջնության գավաթից բացի արժանանում են նաև Ստեփան Սարգսյան հիմնադրամի դրամական պարգևներին։ Ողջ ամսվա ընթացքում մեր հեռուստադիտողը հնարավորություն է ունեցել հետևել աշխարհում կատարվող իրադարձություններին լուրեր լրատվականի մաս կազմող միջազգային լրահոսի միջոցով, ինչպես նաև համաշխարհային մարզական իրադարձություններին։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության լուրեր լրատվական թարմ լրատվությամբ մենք եթերում ենք ամեն օր ժամը 18-ին ու 22-ին։ Իրակի հետևեք նաև լուրերի շաբաթվա ամփոփ տեսաշարին։ Մեզ կարող եք հետևել նաև YouTube վիդեո հոսթինգում, որոնման բաժնում հավաքելով Ֆորտունա 1 TV։